Հանրային ծառայության մասին օրենքում փոփոխությունների նախագիծն արդեն շրջանառության մեջ է։ Բոլոր ոլորտների գործատուներին եւ աշխատակիցներին լրջագույն փոփոխություններ են սպասվում։ Նախագծի ընդունման դեպքում հոկտեմբերի 1-ից պարտադիր կլինի պատվաստվել կամ 14 օրը մեկ ներկայացնել կորոնավիրուսի թեստի բացասական պատասխան։ Հատկանշական է, որ այս դեպքում թեստը քաղաքացին պետք է հանձնի սեփական միջոցներով։ Թե ինչու առողջապահության նախարարությունն ունի իր հիմնավորումը։ Հանրային շահը գերակայելով, կառավարությունը հոգացել է պատվաստման ամբողջական ծախսերը եւ քաղաքացիները առանց որևէ կոպեկ վճարելու կարող են պատվաստվել։ Այսպիսով առողջ լինելու եւ հիվանդությունը կանխարգելու նպատակով պետությունը կոչ է անում անպայման պատվաստվել։ Մեկ ամսում երկու անգամ թեստ հանձնելը պարզապես այլընտրանք է պատվաստումից խուսափող քաղաքացու համար։ Այդ պատճառով պետությունը չի պատրաստվում հոգալ ծախսերը։ Եթե աշխատակիցը չպատվաստվի, չներկայացնի թեստի պատասխան, ապա գործատուն իրավունքի ուժով կարող է նրան թույլ չտալ կատարել աշխատանքային պարտականությունները, այնուհետև հեռացնել աշխատանքից։ Առողջապահության նախարարությունում, սակայն, հանգիստ են։ Նախարարի խոսքով մարդիկ սկսել են վստահել պատվաստանյութերին։ Մարդիկ ավելի տեղ ավելի հարցերի որոշակի պատասխաններ ունեն եւ դիտարկում են, անմիջական իրենց փորձառությունն են դիտարկում։ Տեսնում են աշխատակիցը, հարևանը, բարեկամը պատվաստվեցին, ոչինչ չպատահեց, ինչը եւ կանխատեսելի է եւ վստահությունը քանի գնում մեծանում է։ Սա շատ կարևոր է, եթե մի քանի ամիս առաջ մենք իսկապես շատ փոքր թիվ ունեինք պատրաստական քաղաքացիների, այսօր ասում եմ դա 40%-ից ավելի բարձր է։ Այնուամենայնիվ, ինչպես ցույց է տալիս նախագծի մասին հանրային կարծիքը, հասարակությունը գուցե պատրաստ է պատվաստումներին, սակայն ոչ, այսպես ասած, կամավոր պարտադիր սկզբունքով։